Գիտես ինչ է ուզում քո ներքին եսը, որ գոնե կյանքում մեկ անգամ առաջին տեղում դնես ինքդ քեզ, որ կյանքում գոնե մեկ անգամ առաջինը բռնես ինքդ քո ձեռքը, որ քո եսի կարիքներն ու ցանկությունները քեզ համար լինեն առաջնային, եւ դու կարողանաս մարդկանց մերժել՝ ընտրելով քո եսը, ոչ թե մտածելով, թե հարաբերություններ կկարողանան քանդվել կամ մտնել այնպիսի փուլ, որտեղից էլ հնարավոր չի լինի շարունակել մարդկանց հետ շփումը, այլ մտածել առաջինը այն փոքրիկ երեխայի մասին, ով բնակվում է քո ներսում։ Իսկ մնացած մանրամասներին դու կարող ես ծանոթանալ քո եսի ծրագրի, այն է քո անհատականության կամ ծննդյան օրվա ծրագրի վերլուծության արդյունքում։ Կունենաս բանալիներ, որոնք ամբողջ կյանքում քեզ հետ կլինեն։ Ու եթե այդ բանալիները կիրառես քո կյանքի ընթացքում, կտեսնես, որ եւ մարդկանց հետ շփումը կլինի դրական եւ ներդաշնակ, եւ կկարողանաս ճիշտ հարաբերություններ կառուցել ընտանիքիդ անդամների հետ, եւ ինքդ կլինես հաշտ քեզ հետ։ Տեսանյութի մեկնաբանության դաշտում ուղարկիր ինձ «պատրաստ եմ վերլուծության» բառը։ Ես կուղարկեմ արդեն վերլուծության մանրամասները։